Մեր ընկերներից մեկը տեսավ քարուքռայա, լայվ մտավ Նիկոլին ասեց. «Բանը անմշակ հողերա պահում եք, ինչ անենք տուր քո աղբոր թուրքերին, ոնց որ այնտեղ էս սարը ինչ եք անում, որ են ձյունա»։ Դուք զգացել եք, որ շուտով էս որ ամեն ինչը Էջմիածնում կարենա իր ծրագրերը կյանքի կոչի Նիկոլը, դրանից հետո հայտարարելու է, էս Էջմիածինը դժգույն քաղաք է, եւ այդ դժգույնին հետեւելու է այն, ինչ Շուշիի համար ասվեց եւ հետեւեց, բայց ես ասեմ, թե Երևանը սենց շատ իրան հանգիստ չզգա։ Հիմա Երևանում էլ գործողություններ կանի ու շատ չի անցնի, որ հայտարարի։ Օրինակ, ինչ գործողություններ։ Բարոյազրկումներ, իր այդ, չգիտեմ, մուտիլովշիկներին առաջ մղելով, ես տեսնում եմ, թե ինչպես են պարկեշտ մարդիկ ձերբակալվում, հայրենասեր մարդիկ ձերբակալվում, կաշառակերները խրախուսվում են, եւ որևէ դեպքում, եթե հայտարարվում է, չեն գնում, մասկի շոուներ չեն կատարում, գնում են, այդպես բան են անում։ Բարև ձեզ։ Դե հաստատ դուք ձեր ընտրողին կունենաք, բայց մարդ ենք, ասում են, մենք էլ մեր կողմից ասենք, ախտեներ։ Եթե ծրագրով հետաքրքրվող կլինի, բայց մեր ապրած կյանքը մեր տարիքավորների արդեն հերիք է իրար ճանաչելու։ Լավ էլ եք։ Պարոն Մանուկյան, մենք տեսնում ենք, որ բակերի, փողոցների վիճակը այդքան էլ լավը չէ, եթե մեղմ Ինչի պիտի լավը լիներ։ Ինչի պիտի լավը լիներ։ Նիկոլի դարում ամեն ինչ ձև է, կեցվածք է, էություն չի, բովանդակություն չի։ Այս ձևախեղված իրականության մեջ կարող են հատված առ հատված լինել պահեր, որ այդպես նկարեն, ցույց տան, կապիկություններ անեն, բայց ըստ էության իհարկե դուք ինքներդ նկատեցիք, որ ամեն ինչ խաթարված է, բոլոր հատվածները, ոլորտները։